մարդկանց կյանքում ամենակարևոր երևույթներից մեկը դա երեխայի ծնունդն է, չէ՞, երևի, ընտանիքում նոր զավակի ծնունդը։ Հիմա ասենց մի հատ երգ գոյություն ունի՝ «У меня родился новый армянин», ինչ որ տենց, չէ՞, երգ կա, ու բոլոր երեխայի ծնվելու քեֆերին, գրեթե բոլոր քեֆերին այդ երգն է հնչում։ Մի հատ եկեք հասկանանք իրավիճակի անբացատրելիություն, ես դա չեմ հասկանում ու անհնար է դա բացատրելը։ Նախ սկսենք նրանից, որ դա հայերեն չի։ Հա, էդ էի ուզում ասել, նայ, ուրախությանդ հնչում է մի հատ երգ, որը ռուսերեն է, որի մեջ ռուսերեն բառերով ասում է, որ ռուսերեն բառերով, ասվում է, որ արևելյան ելևէջներով ելևէջներով ասվում է, որ ես ունեցել եմ նոր տղա, տղա երեխա, հայ տղա երեխա։ Ու դրա տակ սենց հավեսով տաշտուշ քեֆ են անում։